Նախագաբակոցակյանը երեկընդունել է Ամերիկայի հայկական համագումարի հոգաբարձուների խորհրդի համանախագահ Վան Գրիգորյանին։ Հանդիպման արձարծվել են Արցախի ներքին և արտաքին քաղաքականությանը, հայրենիք սփյուռք կապերին, ապրիլի 2-ից 5-ը Ադրբեջանի կողմից ցանցազերծված լայնածավալ պատերազմական գործողություններին և դրանց հետևանքներին, տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին վերաբերող մի շարք հարցեր։ Նախագահ Սահակյանը բարձր է գնահատել Ամերիկայի հայկական համագումարի աշխատանքը, կարևորելով նրա դերակատարությունն Արցախին մշտապես սատարելու և համազգային տարբեր խնդիրների լուծման ակտիվ մասնակցելու գործում։ Հանդիպմանը մասնակցում էին ԼՂ արտգործնախարար Կարեն Միրզոյանը, Ամերիկայի հայկական համագումարի Երևանյան գրասենյակի տարածաշրջանային տնօրեն Արփի Վարդանյանը, պաշտոնատար այլ անձինք։ Արցախի ֆրանսիացի բարեկամները Թալիշում կրկին ականատես եղան պատերազմի ցավալի հետևանքներին։ Ֆրանսուա Ռոժբլուանն ասում է, որ ադրբեջանական ագրեսիայի հետևանքներն իրեն ծանոթ են։ Իր 12 այցերի ընթացքում ավերված շատ բնակավայրերում է եղել։ Կարծում է, որ 94 թվականին կնքված հրադադարի պայմանագրի խախտումը կարող է հիասթափություն առաջացնել բանակցային գործընթացի հանդեպ։ Իրենք գործընկերներով եկել են, որպեսզի տեղում տեսնեն ադրբեջանական նոր ագրեսիայի հետևանքները։ Ադրբեջանը այս հարձակմամբ եւս մեկ անգամ ապացուցեց, թե ով է ագրեսորը եւ ով է զոհը այս հակամարտության մեջ։ Արցախը միայն պաշտպանվում է, ժողովուրդը իրավունք ունի ապրելու ազատ, խաղաղ եւ անվտանգ։ Այդ հետևանքներից ամենացավալին Թալիշի ամայացումն է, ավերակ տներ, անխնամայգիներ ու հանկարծ ֆրանսիացիներին ողջունում է գյուղացիներից մեկը։ Զարմացած ֆրանսիացիների հարցը թվում է տեղին, բայց արցախցու համար անտրամաբանական է հնչում։ Հյուրընկալության օրենքը չի խախտում, հրավիրում է, բայց ոչ թե տուն, այլ այգի։ Իսկ ինչի եք դուք մնացել։ Իմ հայրենիքն ալի սերտը սոզմա վարստեկենա, բայց ոս մնամ, դուք էլ բարով եք եկել մեր երկիրը։ Սոյե էլ բիվենի դանդ։ Եկեք կենք բաղը արաղա մարաղա կանդեմ խմեցեք։ Զենվիտ չէ մա։ Հողից, հողի մեջից։ Ես կիլով եմ ռայ։ Ես կվերադարնամ, բայց ես տե երեխա չեմ բերի։ Ես ես եմ ստողելի, տե այմ տուննա, նե իմ բաղնա, ես ոս թողեմ տակինը։ Որիս Մեժլումյանի բազմամարդ են տանիքը ադրբեջանական ագրեսիայի հետևանքով ծրվել է։ Ինքը նախկին զինվորական է մնացել է Թալիշի վերականգնումը տեսնելու հույսով։ Ֆրանսիացի պատգամավորներին ճանաչելով խնդրում է իր ուղերձը փոխանցել Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդին։ Նենցրեք մեր շինացի կեն։ Երկու անգամ դուրս ենք եկել այդպես մխտուն էլի ժողովուրդը, չի կարելի, չէ՞ ցտակ աշխարհը տենում է։ Չի կարողանում ինչ որ մի բան ձեռնարկի։ Նույն վարվարները ծեր մոտ էլ կան։ Աշխարհը սա իմանում է դրա մասին, բայց ցույց է անում։ Պատգամավորները խոստանում են Թալիշցու ուղերձը փոխանցել ՀՀԿ Միսկի խմբի համանախագահող երկրի ղեկավարությանը։ Ռուքեն ասում է, որ ռմբակոծությունների ադրբեջանցիների կողմից բնակիչների սպանության հետևանքով տեղահանված Թալիշում Թալիշցու հետ հանդիպումը բացառիկ է ինքնին, ուղերձն առանձնապես։ Ես կարող եմ վստահեցնել եւ Արցախի Արաբացի ժողովրդին եւ Թալիշի այդ բնակչին, Ֆրանսիան որպես համանախագահ երկիր, Ֆրանսիայի Հանրապետության նախագահ, Ֆրանսիայի Հանրապետության խորհրդարանը, մենք ինքներս խորհրդարանականներս, Ֆրանսուա Ռոժբլուանի կողմից ղեկավարվող, նախագահվող Ֆրանսիա-Ղարաբաղ բարեկամության շրջանակը ուշի ուշով հետևում ենք եւ տեղյակ ենք, եւ այս ուղերձը բնականաբար ինքներս պետք է ուղենք մեր բոլոր զրուցակիցներին։ Արցախի ֆրանսիացի բարեկամները ի պաշտպանություն Արցախի իրենց ձայնը բարձրացրել են ապրիլյան ագրեսիայի օրերին, բայց ասում են, որ ավելին անելու համար պետք է գային ու տեղում տեսնեին պատերազմի հետևանքները։ Նրանք եղան պաշտպանության բանակային դիրքերում, որտեղ ապրիլի 2-ից 5-ը թեժ մարտեր են մղվել, զրուցեցին զինծառայողների հետ, տպավորված էին երիտասարդ մարտիկների կամքով։ Ափսոսալի և դատապարտելի է այն, ինչ որ տեղի ունեցել ապրիլի 1-ից 2-ի գիշերվա ընթացքում, այսինքն Արցախի վրա հարձակում է եղել Ադրբեջանի կողմից, եւ այս առումով ես կուզենայի իմ շնորհավորական ուղերձը հղել Արցախի պաշտպաններին, Արցախի պաշտպանության բանակին, Արցախի զինվորականներին, լինեն դրանք զորակոչիկներ կամ պայմանագրային ծառայողներ, հակառակորդի այս հարձակումը դիմագրավելու համար։ Շատ հուզիչ է տեսնել այդ զինվորներին, որ այսօր իրենք պաշտպանում են հրադադարից հետո ծնված լինելով իրենց պետություն, իրենց պետականությունը։ Արդեն Մարտակերտում շրջանի սահմաններում եւ բնակավայրերում ապրիլի սկզբին եւ այսօր տիրող իրավիճակի մասին
Ֆրանսիացի պատգամավորները զրուցում են շրջարարականի ղեկավար Վլադիկ Խաչատրյանի հետ։ Իրենց տեսածն ու լսածն օգնելու է, որպեսզի կարողանան ավելի լավ բացատրել իրենց իշխանություններին ԵԱՀ Կմինսկի խմբում ներկայացված դեսպանին իրերի վիճակը։ Արցախի բարեկամները հակամարտության լուծման բանալին գիտեն։ Լեռնային Ղարաբաղը չի կարող դուրս մնալ բանակցություններից, իսկ հակամարտության հանգուցալուծումը պետք է լինի Արցախի ճանաչումը։ Եվ ես կարծում եմ, որ Արցախի ներկայացուցիչները, Արցախի իշխանությունները պետք է անպայմանորեն մաս կազմեն կրկին բանակցություններին, բանակցային կողմ հանդիսանան, որովհետև Արցախի այդ ներկայացուցիչները կամ իշխանությունները չեն կարող բանակցային գործընթացից շարունակել դուրս մնալ։ Ֆրանսուա Ֆրանսուա Ռուժբանյան այնպես էլ ինքը որոշումը, որ այդ լուծումը միայն կարող է լինել Արցախի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը ճանաչելու միջոցով, և այս միջոցով է, որ վերջնական խաղաղության և վերջնական կայունության կարելի է հասնել այս տարածաշրջանում, և մենք այդ ուղղությամբ և մենք այս ուղերձը փորձում ենք հնարավորինս ուղղել մեր զրուցակիցներին։ Լուսին Ավանեսյան, Հայկ Բաբայան, օր։ Արցախցի մարզիկներն ընդգրկվելով Հայաստանի ավանդական ուշուի ֆեդերացիայի կազմում մասնակցել են ուշուի Եվրոպայի առաջնությանը, որին մասնակցել է 29 երկիր։ 14 մարզիկից կազմված հավաքական թիմը վաստակել է 2 ոսկի, 7 արծաթ և 1 բրոնզ։ Երկու հոգի զբաղեցրեցին ոսկե մեդալ, և այդ մեկը մեր հենց արցախցի մարզիկներ, Գասպարյան Հայկը, և դա կրկնվեց 4 տարի առաջ, մենք ևս մասնակցեցինք Հայաստանի հավաքական ընտակ Եվրոպայի առաջնության, և ևս Հայաստան ունեցավ 2 ոսկի և 1 արցախի մարզիկներ։ Վարդգես Մանասյանը արծաթե մեդալ է վաստակել, ասում է այս անգամ մրցակիցն ավելի ուժեղ գտնվեց։ Ունեմ նաև աշխարհի առաջնության ժամանակ առաջին տեղ, Եվրոպայի առաջնության առաջին տեղ, այս մրցումը այսպես ստացվեց, երկրորդը գրավեցի։ Հայկ Գասպարյանը եզրափակչում մրցել է ռուս մարզիկի հետ, առաջին անգամ է մասնակցում Եվրոպայի առաջնությանը, չեմպիոնի տիտղոսը հեշտ չի տրվել։ Հաղթանակս նվիրում եմ զինվորներին, ովքե կանած են ոստը։ Գլխավոր մարզիչը պարտանում է իր սաների հաջողություններով, ասում է, մենք պայքարող ազգ ենք, ինչն էլ մեր հաղթանակների գրավականն է։ Մենք պայքարող ազգ ենք, և դա կլինի մարտի դաշտում, և կլինի ռինգում, և կլինի տատամի վրա։ Մեր այդ ֆունկցիաները, որը ձգտում ունի դեպի հաղթանակի, ավելի շատ են, քան մյուս երկրների։ Դրա համար մենք լավ դահլիճ չունենալով, լավ մատեր չունենալով, մենք կարողանում ենք բավականին լավ արդյունք ցուցաբերենք միջազգային հարթակներում։ Մեր մարզիկների հաջողությունները ոգևորության նոր ալիք են հաղորդել ուշուի ֆեդերացիայի հիմնադիր Կարո Քեբաբջանին։ Յուրաքանչյուր նման պահ ամրապնդում է համոզմունքը. «Մենք հաղթանակներ պիտի կերտենք բոլոր ուղություններում»։ Ղարաբաղն է հիմքը մեր վերջնական հաղթանակին։ Առանց Ղարաբաղի մենք հաղթանակ չունենք, ոչ Հայաստանով, ոչ Սպիրկով։ Անանք, որ մեր ամեն ուժերը պիտի դրանցնեն Ղարաբաղի մեջ, որ հզոր Ղարաբաղով, հզոր Սպիրկ, հզոր Հայաստան գրլա։ Եվ ես դղեկը էդի պաստում են արդեն։ Եվ աշխարհը օրինակ թողարն է, որ Ղարաբաղցին միշտ հայության բադիվը պարձր կբայել։ Գոհար Ռուստամյան, Աշոտ Գասպարյան, օր։